Ռուսաստանը չի հեռացել Հարավային Կովկասից, ես չեմ շտապի այդպիսի հայտարարություններ անել։ Ռուսաստանը զբաղված է Ուկրաինայում իր խնդիրներով, բայց Ռուսաստանը այստեղ լծակներ ունի եւ շատ մեծ լծակներ։ Դա տնտեսությունն է առաջինը, որը ամբողջովին կախված է Ռուսաստանից, եւ եթե Ռուսաստանը ցանկանա, մենք լուրջ խնդիրներ կունենանք Հայաստանում։ Դրա համար Փաշինյանը կարծես փորձում է այդ ԵՏՄ-ից դուրս գալը այդքան շատ չտիրաժավորել։ Երկրորդը, Ռուսաստանը ունի այստեղ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը օգտագործելու պոտենցիալը, հիմա էլ են օգտագործում ներքին իհարկե նախկին իշխանությունների միջոցով, որ այ որ Ռուսաստանը հետ գա Ղարաբաղ, մենք անվտանգ կգնանք, դա հեքիաթ է իհարկե, մի առանձին հաղորդում կարելի է նվիրել, հենց այդ Ռուսաստանի ժամանակ անվտանգ դուրս եկան, չակերտավոր, բայց դե այսինքն Ռուսաստանը չի հեռանալու, Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը չի փակելու, ինչու, որովհետև նա ուզում է Ադրբեջանում ունենալ զորքեր, որպեսզի Ադրբեջանը ՆԱՏՕ-ի անդամ չդառնա եւ Թուրքիայի հետ շատ չմերձենա։ Դրա համար Վլադիմիր Պուտինը հայտարարում է, որ Ղարաբաղը Ադրբեջանի մաս է, որպեսզի Ղարաբաղ վերադառնա իբրև թե հայերին պաշտպանելու համար, բայց իրականում իր ներկայությունը ռազմական ունենա Ադրբեջանը, որպեսզի Ադրբեջանը հանկարծ սխալ չկողմնորոշվի։ Այսինքն այդ մահակը կա, այո, այո։